ես կոչ կանեի մեր սիրելի ազգին, մեր հայ ժողովրդին, որ իրար հետ հարգալից լինեն, սիրել, հայը հային պետքա սիրի, ոչ թե ատի։ Ամեն մի հայը դա շատ թանկ արժի, որովհետև ամեն մի հայի կորուստը դա իմ կորուստն է։ Ես թուլանում եմ, բայց որ իմ կողքերը շատ հայ են լինում, ես ինձ շատ հպարտ եմ զգում, ես շատ ավելի ուժեղ եմ լինում, բայց ուրիշ ազգը ինձ ոնց կարա նման լինի, որ ոնց որ իմ ազգն է։ Հենաց որ էս իրար բսկտում են, էս սպանությունները հայերին, էս բոլորը պետքա, դա ամեն տեղ էլ կան դրանք, բայց ոչ այսքան շատ։ Մեր մոտ ագրեսիան շատ է, պետք է վերանա, հա։ Մեքենա վարողներին տեսնում ես, ինքը չի թողում, որ մեկը իրանից անցնի, ինչ են ուզում ապացուցեն, ինչ է իրանից ինքը ներկայացնում։ Ամենալավը, որ համեստությունն է տիրում աշխարհը։ Ոնց է Քրիստոսը ասել, մի երեսիդ ապտակում են, մյուսը դեմ արա, դու արա այն, ինչ որ համեստությամբ պետք է անես ամեն ինչը։ Ուժի զորով ոչինչի չի հասնում մարդը։ Կարճ կյանք ունի այդ ամեն ինչը։ Նապոլեոնն էլ, Հիտլերն էլ, բոլորն էլ չկան, ուր են դրանք։ Մակեդոնացու պես տղեն։ Դիկտատուրան էդի երկար չի գնում։ Պետք է ապացուցես աշխարհին, որ ես այս ժողովուրդն եմ, ես։